Գևորգ Պապոյան, համեցեք։ Շնորհակալություն։ Մեծագույն պարոն վարչապետ, հարցս ուղված է ձեզ։ Ես կցանկանայի իմանալ, թերապես պատերազմից հետո շատ է խոսվում դեմարկացիայի, դելիմիտացիայի մասին, և բոլոր կողմերն են խոսում, և նաև Երրակողմ տարբեր ֆորմատով հանդիպումներում է դրա մասին խոսվել։ Ես կուզեի իմանալ, ինչ հատկապես խոսակցություն կա, դա ինչ սկզբունքներով է արվելու, ինչ իրավապայմանագրային հիմքերով է արվելու, և արդյոք այս համատեքստում կա որոշակի ըմբռնում կողմերի մոտ այդ հարցի շուրջ։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ շատ հարցի համար։ Գիտեք, այս հարցը ամենատարբեր ձևերով հրապարակային քննարկվել է, բայց նորից անդրադառնալու անհրաժեշտություն առաջանում է, որովհետև ինքը հարցը հասկանալիորեն պարզ հարց չէ, որովհետև սովորաբար նաև դեմարկացիա և դելիմիտացիա ասելիս աշխատանքային կամ նույնիսկ հանրային խոսույթի մեջ առաջ է գալիս քարտեզների թեման, և սա հասկանալի է, և ինչպես նախկինում, և հիմա էլ ուզում եմ արձանագրել հետևյալը, որ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը հետևյալն է, և այդ դիրքորոշումը տրամաբանական է, որ մենք խոսելով դեմարկացիա դելիմիտացիայի մասին պետք է հենվենք իրավական որոշումների վրա, և եթե խոսում ենք քարտեզների մասին, պետք է հենվենք այն քարտեզների վրա, որոնք իրենց հերթին հիմնված են իրավական որոշումների վրա, որովհետև եթե առանց իրավական հիմքի որևէ քարտեզ, դա պարզապես գեղանկարչություն է, որը կապ չունի, մենք էլ կարող ենք հիմա միատ մեր մտքի նեկածով քարտեզ նկարել, եթե դա դրա տակ դե յուրե հիմք չկա, դա պարզապես գեղանկար է։ Ինչն ա եղել մեր պատկերացումը, մենք ուսումնասիրել ենք, թե Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանների կամ քարտեզների ինչ իրավական հիմքեր կան, և մենք առաջարկել ենք և առաջարկում ենք, որ հենց այս սկզբունքով իրականացվի, այս հենքի վրա իրականացվի Հայաստանի և Ադրբեջանի միջև դեմարկացիա և դելիմիտացիա։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ խորհրդային Հայաստանը և խորհրդային Ադրբեջանը բաժանող սահմանները, որոնք միջայլոց 1991 թվականին անկախ պետությունների համագործակցությանը ձևավորման Ալմաթայի հռչակագրով և հետագայում նաև համապատասխան համաձայնագրով, որոնք վավերացվել են խորհրդարանների կողմից, այդ սահմանները արդեն ճանաչվել են, և այն պնդումը, թե Հայաստանի և Ադրբեջանի միջև սահման չկա, չի, այդ սահմանը կա, և այդ սահմանը այսօր խախտված է Ադրբեջանի կողմից, որը ագրեսիա է իրականացրել երկու փուլանի, առաջի փուլը նախորդ տարվա մայիսի 12-ին, երկրորդ փուլն էլ հիմա իրականացվում, և այդ սահմանը խախտված է, Ադրբեջանը կոնկրետ ագրեսիա է իրականացրել, և Հայաստանի Հանրապետությունը և իրականացնում բոլոր դիվանագիտական, քաղաքական, ռազմաքաղաքական մեթոդները պետք է օգտագործի իր տարածքային ամբողջականությունը, սուվերենությունը, ինքնիշխանությունը պաշտպանելու համար, և սա նաև դեմարկացիա և դելիմիտացիայի գործընթացում։ Արձագանքեք, ես մի դիտարկում եմ ունեմ։ Արձագանք։ Շնորհակալություն։ Այն, ինչ որ դուք նշեցիք, շատ տրամաբանական է, և եթե կա այլ կարծիք, եթե հնարավոր է դրա մասին էլ բարձրաձայնեք, որովհետև այլ կերպ հնարավոր է չէ պատկերացնել, այսինքն բնականաբար այդ գործընթացը պետք է տեղի ունենա որոշակի իրավապայմանագրային հարաբերությունների վրա, որոնք մինչև այժմ ձևավորված են։ Եթե այլ ինչ-որ անտրամաբանական իմ կարծիքով մոտեցում էլ կա, մի գուցե դրա մասին էլ խոսենք։ Դե գիտեք, այդպիսի հրապարակային քննարկում էլ է եղել, երբ որ Ադրբեջանից հնչել էր տեսակետ, որ ոչ թե խորհրդային միության քարտեզների վրա պետք է հիմնվենք, այլ խորհրդային միության նախորդած շրջանների քարտեզների,
Ես եթե չեմ սխալվում, մեր արտգործնախարարությունը կես կատակ, կես լուրջ արձանագրել էր, որ նախախորդային որ շրջանի քարտեզների վրա, որովհետև տենց քսենոֆոնի ժամանակվա քարտեզ էլ կա, որի վրա որ նույնիսկ մանրադիտակով նայենք էլ Ադրբեջան չեն գտնի։ Հետևաբար հիմա կամ չգիտեմ, ինչ քարտեզի վրա պետք է հիմնվենք։ Դա տրամաբանական է եւ մեր կարծիքն այն է, որ խորթային միության քարտեզների վրա պետք է հիմնվի։ Եթե Ադրբեջանը, ես ձեզ էսպիսի մի բան ասեմ, եթե Ադրբեջանը չի ճանաչում խորթային միության քարտեզները, այդտեղ մեկ չէ տրամաբանությունը չի հասկացվում, թե եթե իրենք պնդում են, որ օրինակ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս է, Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս եղել է խորթային միության շրջանում։ Եթե իրենք այդ քարտեզները չեն ճանաչում, պետք է հասկանալ, այդտեղ իրավաբանները ներևի եւ միջազգայնագետները պետք է ասեն, թե այդ պնդման քաղաքական հետևանքները կոնկրետ իրադրության մասին ինչի մասին են խոսում։ Եվ նույն տրամաբանությամբ էլ առաջնորդվում է, արդյոք Ադրբեջանը առաջնորդվում է Իրանի Իսլամական Հանրապետության հետ սահմանների առնչությամբ, Ռուսաստանի Դաշնության հետ սահմանի առնչությամբ, Վրաստանի հետ սահմանի առնչությամբ, սրանք հարցեր են, որ միայն Հայաստանի հետ չեն առնչվում։ Եթե խորհրդային միության ժամանակների Հայաստանի հետ սահմանը Ադրբեջանը, եթե ենթադրենք չի ճանաչում, հարցիս Իրան Իսլամական Հանրապետության հետ սահմանը ճանաչում է, թե չի ճանաչում։ Սրանք հարցեր են, որոնք պետք է պարզաբանվեն։ Շնորհակալ եմ։